ո՞նց ենք դուրս գալ այս պրոբլեմի տակից։ Կառավարությանը, որ այս մեր խոսքը հասանել լինի կառավարությանը, մեր խնդրանքն է դա, որ այս բեռնափոխադրողներին ընդառաջեն, այս հայկական հայ լոգիստներին բերեն այնպես դաշտ, որ հայերի հետ աշխատեն, ոչ թե վրացիների հետ աշխատեն։ Չէ՞ որ թասիբ, նամուս, մեր վրացական մեքեն Շատ կարևոր խնդիր կա։ Մեր հայկական մեքենաները սաղ Վրաստան 2 ամիսա կանգնած են, վրացին չի բաց թողը մեր մեքենաները։ Բայց մեր հայ լոգիստները խեն վրացական մեքենաներ բարձեմ, հայերին անտեսելով։ Չէ, մենակ ալկոհոլը չի, տարբեր բեռեր, տարբեր բեռերով, տարբեր պատճառներով մեքենաները մտցնում են գեզի, ամիսներով կանգնում են, անհույս։ Մեր խնդրանքը կառավարությանը է դա, որ մեր հարցին մի հատ լուծում տաք, մի հատ լոգիստական կամպանիաներին հրավիրեք, խոսացեք, թող առաջնահերթ տլեն մեր հայերը։ Չէ՞ որ վարչապետն ասում էր, որ մենք հարգատուն համար առաջի հերոսն է։ Մենք էլ հարգատու ենք, մենք էդ ենք խնդրում, ուրիշ բան չէ։ Մենք ոչ քաղաքականացնում ենք, ոչ էլ եսի ինչ ենք անում։ Մեր խնդրանքը էդ է։